Շնորհակալություն այս քննարկումը կազմակերպելու համար ես քաղաքական ուժերից, արտախորհրդարանական ուժերից միակն ենք, պաստորեն մենք, որ ակնդետ հետևել ենք նաև այս ամբողջ գործընթացին, նաև մասնակցում ենք այս լսումներին, շնորհակալ ենք բոլոր շարագրգիր կողմերին, ովքեր տևական ժամանակ աշխատել են և շարունակում են աշխատել այս ուղությամբ։ Այստեղ շատ կարևոր արձանագրումներ եղան, և ես ուզում եմ, որ մենք մինչև ապագային մեր հայացք ուղղելը որոշ կարևոր արձանագրումներ անենք անցյալի մասին, որը շատ կարևոր է շարժվելու համար, թե ինչպես ենք մենք, ինչ նպատակադրում ենք դնում մեր գործողությունների հիմքում առաջ շարժվելու համար, և ինչպես ենք ախտորոշում այն իրավիճակը, որի ուզում ենք դուրս բերել այս կարևորագույն կառույցը ավելի առողջացած, ավելի մեր ժամանակներին և մեր պետության կարիքներին համարժեք։ Այստեղ խոսվեց չափազանց կարևոր իրողության մասին, վստահության մասին։ Ես կարծում եմ, սա ամենաէական մասն է, որ մենք պիտի մտահոգ լինենք, և սա պիտի նաև հաղթահարելու համար միտված լինեն մեր հիմնական ջանքերը և մեր հիմնական անելիքները, որովհետև ըստ էության, երբ ներքին գործերի նախարարությունից արդեն վստահությունը հիմնավորապես կորցրած ներքին գործերի նախարարությունից մենք անցնում էինք ոստիկանության, բացի քրեականներից և բացի իշխանության մեջ որոշ հայտնի շրջանակներից, վստահության այսպես պաշար և վստահություն չէին տածում հասարակության լայն շրջանակները և ժողովուրդը ոստիկանության և ներքին գործերի նախարարության նկատմամբ։ Շատ կարևոր է ժամկետները մտաբերել, թե ինչ պայմաններում և ինչի արդյունքում տեղի ունեցան այդ ֆունդամենտալ փոփոխությունները, և ինչու հատկապես քաղաքական իշխանությունը որոշեց հենց 2002 թվականին սկսել նախապատրաստական աշխատանքները, և 2003 թվականի հունվարի 1-ին ներքին գործերի նախարարությունը դարձնել ոստիկանություն, ոստիկանական ծառայություն։ Դրա համար պետք է թերևս շատ հեռուն գնալ, մինչև 96-97 թվականներ, երբ ներքին գործերի նախարարությունը միացվեց ազգային անվտանգության ծառայությանը, հայտնի փոփոխություններ, որոնք հանգեցրին երկրում պալատական հեղաշրջման, որի արդյունքները ըստ էության հնարավոր եղավ ամրապնդել հոկտեմբեր 27-ի ոճիրի արդյունքում, և այդ արդյունքը ամրապնդելու ներ ուղված նաև 2003 թվականի հունվարի 1-ին կայացված այդ քաղաքական որոշումը մի բանի համար, որովհետև այդ գործող իշխանությունը իր իշխանությունը երկարաձգելու խնդիր ուներ, և ոստիկանությունը համակարգի ներսում և քրեական աշխարհը համակարգից դուրս փողոցում պիտի ապահովեր այդ իշխանության վերարտադրությունը։ Եվ ինչ պիտի աներ ոստիկանությունը, ցուցակների հարցում պիտի գնար այնպիսի կեղծիքների, որոնք 100,000-ներով պիտի քվեներ կեղծվեին, և այդպիսով պիտի տեղի ունենար իշխանության և պետության բռնազավթում։ Խորքային պետության հիմքերն էին դրվում 2003 թվականին այս գերատեսչության, ներքին գործերի նախարարության, ուրեմն ոստիկանության վերածելու այդ որոշմամբ։ Ըստ էության, մենք ստեղծեցինք մի իրավիճակ, երբ ոստիկանապետերը
ոստիկանության բարձրաստիճան ներկայացուցիչները սկսեցին սերտաճել, այսպես քրեական տարերի հետ, քրեական շրջանակների հետ, ըստ էության երկուստեք այդ սերտաճման արդյունքում մենք տեսանք, թե ինչպես է մեր աչքի առաջ աղճատվում պետությունը, պետականության հիմքերը և քրեական տարերը ազատորեն ստանում էին շատ կոնկրետ ինդուլգենցիա ոստիկանությունից, ազատորեն գործելու, նրանք երբեմն նույնիսկ իրար հետ ճշտում էին օպերատիվ իրավիճակը երկրում, իրարից տեղեկություններ էին, իրար տեղեկություններ էին փոխանցում, իրար խնջույքների էին մասնակցում, հոգեհանգստյան արարողությունների էին գնում իրենց հարազատների, քրեական աշխարհի ներկայացուցիչների. Եվ սա, իհարկե, ավելի ու ավելի անվստահություններ ավելացնում հասարակության մոտ ներքին գործերի նախարարության նկատմամբ. Եվ սա չափազանց կարևոր իրողություն է, և հասկանալիորեն ոչ 2003 թվականի նախագահական, ոչ 2003 թվականի խորհրդարանական, ոչ 2005 թվականի հանրաքվեն սահմանադրական, 2007 թվականի ազգային ժողովի ընտրությունները հնարավոր չէր լինի, և 2008 թվականի ընտրությունները հնարավոր չէր լինի անցկացնել այդ տոտալ կեղծիքների պայմաններում, եթե այդ փոփոխությունները չլինեին, որտեւ մի բան էր ակնհայտ. Ներքին գործերի նախարարը, որ վերածվել էր ոստիկանապետի, այլևս հաշվետու չէր, քաղաքական վերահսկողություն չկար, և հաշվետու չէր մեծ հաշվով այլևս խորհրդարանին, խորհրդարան գալու և հարցերին պատասխանելու որևէ պարտականություն չուներ. Հասարակությանը հուզող հարցերը ըստ էության նրան չէին տրվում ոչ մամուլի կողմից, ոչ խորհրդարանում տեղ գտած փոքրամասնության ընդդիմության, և բնականաբար այս իրավիճակը գնալով ավելի ու ավելի թուլացնում էր պետության հիմքերը, պետության կառուցակարգերը, պետականության ամրապնդող հիմնական ուրեմն մարմինները։ Մեր համուզմամբ այս փոփոխությունները ունեն մեկ կարևոր նպատակ։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է, որ արտակարգ իրավիճակների նախարարության, միգրացիայի ծառայության միավորումը մեկ մարմնում ոստիկանության հետ չափազանց կարևոր իրողություն է, բայց սրանք ուղակի կառուցակարգերի մեկտեղման այսպես նոմինալ որոշում է, մեզ համար չափազանց կարևոր է այս նպատակադրման հիմքում դրված փիլիսոփայությունը, որքանով է այս փոփոխությունը ամրապնդում մեր պետականության հիմքերը, և որքանով ենք մենք այլևս հաղթահարում այն ճգնաժամը վստահության, որ մեր ժողովուրդը տևապես ունեցել է ոստիկանության նկատմամբ հայտնի պատճառներով, և որքան ենք մենք ընդունակ դառնում վերացնել այդ համակարգում օբյեկտիվորեն ուղիղ 20 տարի առաջ բուն դրված այն նպատակները և այդ նպատակների արդյունքում սերտաճած այն իրողությունները, որոնք չենք կարող հերքել, որ տեղ ունեն նաև մեր օրերում, և որոնք պետք է գործուն մեխանիզմներով, ինստիտուցիոնալ մեխանիզմներով ուղակի դուրս դրվեն համակարգից։ Սա չափազանց կարևոր նախաձեռնություն է, և մենք որպես քաղաքական ուժ լինելու ենք այս բարեփոխումների կողքին, թեկունքին, պաշտպանելու ենք դրանք, որովհետև համարում ենք, որ սրանք ուղղակի կենսական կարևոր են մեր երկրի
և պետականության համար։ Շնորհակալություն։